Անցյալը հիշողություն չէ լոկ, անցյալը պատմություն չէ լոկ, անցյալը դաս է, վարդապետություն, ինքնաճանաչում, ինքնագիտակցում։ Իսկ մեր հայերիս համար պատմությունը կրակե շապիկ է, որին հագնելիս, հիշելիս այրվում ենք, իսկ չհագնել, չհիշել չենք կարող։ Չենք կարող, քանզի այն մեր արյան բաղադրությունն է, նախնիների հոգու կանչով, մեր ներկան է համայն սփյուռքի հախուռն ճիչով, երկիր մոլորակի արդեն արդար աչքով։ Չէ, չհիշել չենք կարող, չասել չենք կարող, քանզի դա անում ենք բոլոր ժամանակների մարդու համար։ Աղմկում ենք, որպեսզի այլևս չկրկնվի։ 1915-ը ամոթն է ողջ աշխարհի, եւ մեզ թվում է, ամոթի այդ խարանն է փորձում մաքրել ողջ առաջադեմ մարդկությունը։ Մենք հիշում ենք եւ պահանջում ենք, որ բոլորը հիշեն։ Բարձունքում վեր հառնած հուշակոթողն արդեն քանի տարի մխրճված է բիրտ ու անտարբեր մարդկության սրտում։ Այս օրերին այդ սրտի աչքն ասես տեսնում է անցյալի դաժան դեմքը, ցեղասպանությունը, եւ միգուցե։ Իսկ մենք կոտրված չենք, մենք լալկան ու հուսահատ չենք։ Մեր անցյալը մեզ կոփել է, փորձության ենթարկել, եւ մենք լցվել ենք ճշմարտությանը հասնելու համառությամբ, արժանապատիվ ապրելու անկոտրում կամքով։ Մենք իրավունք չունենք սխալվելու, քանզի ոգու կանչն անլռելի է։ Մենք հիշում ենք բոլորին անուն առ անուն, հիշում ենք ամեն գյուղ ու քաղաք, սար ու ձոր, որպեսզի մեր ընթացքը դարերի մեջ հպարտ ու վեհ լինի։